varçabı da asıla vur. Hayastan işkansını çen garuanum yer aşka vurur yergi ambıdan kutunu. Edi manga vardı yerek darıganı koska. Himnagan işkansıçan teri inça. Yegri aba ovuçun himnagan harsını koyutyan. Diyeti çiz karum herajarakan tur. Բա դու պիտի այդ բոլորը ապահովես առաջինը, եթե դու չես կարողանում, ումից ես պահանջում։ Դե Ալիևը կգա, կապահովի էլի, ինչ է եղել։ Տենցի, տենց հաստացում, էք կոտորվել են գնան, կամ զուլվել են թուրքերի հետ, ինչ ալնելու։ Բոլորին էլ հայտնի է, պրոստը ես չգիտեմ, ինչի համար չի համախմբվում է ժողովուրդը։ Իսկ ինչ որ մեկը կարա հիմա պատկերացնի մեր բանակի, մեր երկրի վիճակի պայմանները, ուրիշ Աստծո հույսին ենք թողել, ոնց որ ասած։ Պետք է զինվենք լավ զենքերը, ուրիշ ոչ ոք չի կարասի։ Որ կանանք մեր երկիրը պահեն զինվորականները։ Հավատացեք վարչապետին, լավ կլինի։ Հայում փող դուր, թուրքին հող դուր։ Թուրքը հողը կառնի, հայը փողը կառնի խաղա։ Ժողովրդին մեկը չկա, որ այս բոլորը լավ բացատրի և հանի վեր, որպեսզի ժողովուրդը բողոքի, ոչ թե այսպես սուս-սուս նստել ենք, սպասում ենք, երբ պիտի թուրքը մտնի, բոլորից ոնց որ ասում է ուրախացնի, բասավիճակ, հա՞։ Բե Ալիևին, որ լսենք, Հայաստանը լրիվ Իրանն է, մենք ոչինչ չունենք, բայց իրականում հա այդպես չէ, մենք մեր պատմությունը լավ գիտենք ու ես կարծում եմ, որ մեր վարչապետը ամեն ինչ կանի, որ լավ լինի։ Ձեր վարշապետի էլ, էդ էլ են էլ ծո։ Եթե ինքը թուրքի, թուրք ասածի չի, ոնց որ ասած ազդվում, չի վիրավորվում, էլ ինչի մասին է խոսքը։ Ինքը պրոստը էս 3 միլիոնին կոչեցյալը, ստեղ 3 միլիոնը չկա, միլիոնը կես էլ չկա։ Էդ իրեք այդքան ժողովրդին խապեց անամոթաբար ու երջանիկ ապրում է։ Մի քիչ թողան տարբերությունից դուրս գան, մտածեն այս ուղությամբ։ Այն հեղափոխություն, որ արեցինք, այդ ժամանակ կարելի էր անել, որովհետև Հաշինյանը դառել էր կիսա աստված, ինչ ուզեր կարող աներ, ինքը այն ժամանակ իշխանություն ուներ, ժողովուրդը իր հետ էր, ինքը կարար դներ աներ, բայց ինքը հետ կանգնեց իր բիջա բաներից, չարավ այսօրը։ Մերոնք սպասում են, որ ամեն մի ասկյար գալու էր ադուրծեցի, իր կնգան աղջկան հարսին բրնաբարի, նոր իմանա, որ թուրք է եկել Հայաստան։